Կանոն ժողովրդի, բարգավաճ երկիր, կամուսելու համար, մեծանուն հայ, բարգավաճ Հայաստան։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն ընտրություններից առաջ կազմակերպեց Երևանյան վերջին հանդիպումը, որը նախատեսվածից կարճ տևեց անձրևի պատճառով, սակայն կուսակցության առաջին երկու դեմքերը հասցրին ընտրողներին փոխանցել իրենց հիմնական ասելիքը։ Ձերի այլընտրողներ, ընդամենը մի քանի օր է մնացել ընտրություններին, ես արդում եմ, որ արդեն ամեն ինչ ասվել է, դրվել է, և ձեր առաջ ընտրությունը շատ պարզ է, եթե դուք գոհ եք այսօրվա վիճակից, գնացեք քվեարկեք իշխող կուսակցությանը, բայց եթե քտրեք, որ սա անհամբուրժելի է, ապա քվեարկեցեք Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, այս ընտրություններով մենք երկու խնդիր կգնուցենք, խորհրդարանում պիտի փոխենք նրա վիճակը, պիտի վերացնենք մենաշխորը և ասնենք հավաքականների, երկրորդ, դասելու ենք կառավարություն, որ ունենալու են ժողովրդի վստահությունը և երկրում բերելու ենք փոփոխությունների։ Ձերի ժողովուրդ հարցերը ստրպից ես ասել է, որ ես պատրաստ եմ կորցնելու, չեմ կորցնելու, այդ ժողովրդի հավատքը վստահությունը չեմ կորցնելու, առաջարկի վերջում նույնպես ասում եմ, պատրաստ եմ կորցնելու, այդ ժողովրդի վստահությունը հավատքը չեմ կորցնելու, անունարի ոչինչ չկա, ամեն ինչ ամեն եք երկրորդ իրականացնել եք, ինչ որ գրել եք, ինչ որ ասել եք, ձերի ժողովուրդ ամենակարևորը գնացեք ընտրության, ոչ մեկին մի լսեք, ձեր սիրտն ինչ թելադրում է, այնպես էլ արեք, հույսը մի կտրեք, և ամեն ինչ լավ է լինելու, Աստված թող ձեզ պահապան լինի, ձեր բոլորի նպատակն ու ցանկությունը թող իրականացում լինի, ամեն ինչ լավ է լինելու, ձեր ժողովուրդ, անձրև է գալի, չեմ ուզում, որ դուք շատ չեք տպել, զգացված են, շնորհակալություն, մինչև նոր հանդիպում, շնորհակալություն։ Կանես Սելինյան, Աննա Փափազյան, Սիրուններ։